Ցավոք, սովալ վալիանը Facebook-յան էջում գրանռում է նախորդին տարածվում էր Սերս Սարգսյանի արձազրույցի առանցքային դրվագը։ Ես հաղթողական բանակցություններ եմ վարել խորագրով, որտեղ նա ասում է, թե բանակցել է ոչ թե հողեր տալու, այլ Ադրբեջանից բան ստանալու դրամաբանությամբ։ Սերս Սարգսյանը փորձում է իրեն հերացնել պատերազմի արդյունքներից խնամքով շրջանցելով որ լավրովյան պլաննինգն է բանակցել որի համաձայն պետք է 7 շրջանները վերադարձվեին ռուս խաղաղապահները տեղակայվեին ու Արցախի քարխավիճակը տեղափոխվեր անորոշ ապագա Ուհենց Սերսարքսյանի բանակցած այդ պլանով է կանգնեցվել պատերազմը։ Ալիևենք ժոկում են խաղո pâleն ընդունում։ Ալիևը իր հերթին ժոկելով Հայաստանում Սերսարքսյանի բացած խաղը ու նաև պատմության մեջ հարթած զորավարի կերպար ստեղծելու համար հայտարարում է, թե պատերազմով երկու շրջան ավել է իդբերել, քան բանակցություններով էր առաջարկվում։ սեր Թե Սերսարքսյանի, թե Ալիևի թիրախը զարմանալիորեն միաժամանակ Նիկոլ Փաշինյանն է, փորձելով ազդել Հայաստանի ներքաղաքական զարգացումների վրա աշխարհակով, որ հասարակությունը դեմ դուրս կգա վատթարագույն ալբերակը べるած իշխանության դեմ։ Նկատելի է, որ Սերս Սարգսյանին Մերցլմները Ալիև ղազն արդեն բերել են հայկական տիրույթ, անուղակի հաստատելու համար Սերս Սարգսյանի թեզերը։ Միայն թե տղերքը մոռացել են, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ու արտգործնախարար Սերգեյ Լավրովն են շտապել հենց պատերազմի սկզբում հայտարարել որ նախկինում ռուսական միջամտությամբ քննարկված տարբերակի համաձայն 7 շրջանները պետք է վաղթե ուշ վերադարձվեն Ադրբեջանի ելչացած սերս Սարգսյանի 2016 թվականի հartzazrույցը ավելին ռուս համանախագահ պապովը տակավին վերջերս հստակեցրել է որ լավրովի պլանը դա մադրիդյանի իրավիճառան գործն է որպես գաղափար հիմա տղեկ ջան ուզում եմ ասել որ ալիևը հուսահատված է եղել ոչ միջև 2018 թվականան Եվ Պուտինի ու Լավրովի պատճառով 5-ի փոխարեն 7-ը վերադարձվեց։ Դուխ ունեք այդքանը Վլադիմիր Պուտինի ու Լավրովի երեսին, ասեմ։ Ուզում եք ասել, մենզ ավելի շատ հողեր վերադարձնելուն պարտադրողը Ռուսաստանն էր։ Կարողանալու հեկտակից դուրս գալ։ Հայաստանում այսպիսի միտքը անուղակի տարածելու տակից հետ զես տեսնենք։ Իսկ էս Նիկոլ Փաշինյանի փոխարեն կհրահπαрақվի բոլոր նախքին բանակցած տարբերակները։ Գոնե Հայաստանում women's խաղը կավարտեն Հենց հրաπαրակման հաջորդ օրը՝ Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում գրառում է կատարել։ Մինչ օրս չկանալնavorած Հրանտ Մագրատյանը ազատության հրաπαրակում լրագրողի այն հարցին, որ եթե ընտրություններ լինեն, ապա 16 հոգսակցությունները ինչպե՞ս են մասնակցելու, պատասխանում է որ կбаժանվեն 4-5 մասի եւ այդպես կանցնեն խորըթարան։ Դե նկատի ունի, որ 16 կուսակցությունը մեկ ուժով չի գնա մասնակցության, եւ 4-5 մասի բաժանվելով յուրաքանչյուրն այնքան զայնի քվե կստանա, որ բավարար չափով բոլորն էլ կանցնեն խորըթարան։ Չէ, իրոք, այս մարտու գլխում ինչ որ շարիքների պակասություն կա, նաեւ ինձ համար տարօրինակ է, սրանց համար ովքեր են մոնիթորինգ իրականացնում եւ վստահեցնում, որ իրենք նման մեծ հանդرائیն աճակցություն ունեն։ Հետգրություն։ 16 կուսակցությունը, եթե նույնիսկ իր համար մի 16 կուսակցություն էլ գտնի եւ միանա դառնա 32 կուսակցություն եւ բոլորով 1 ուժով փորձեն մասնակցել ապագայում, որևիցե խորհրդարանական ընտրությունների, ապա այսօրվա դրությամբ ավելի քան վստահ եմ, որ այդ 32 ուժով չի ստանա բավարար քվե, ուր մնաց 16-ը բաժանվի 4-5 մասի եւ մտնի խորհրդարան։ Խելքներից դուրս ամուտ դրեք։ Քամիա, սկվազնյակից գլխներից միչի մնացած շարիկները եւս հոդս կցնդեն։ Եթերը արտակարգ է եւ ինչպես ես խոստացել եմ որ մենք պետք է շատ կարեւորագույն խնդիրներից խոսենք որբիսի վերջի վերջո այդ նպատակը որ դրել ենք մեր արչեվ այն եկեղեցու մակրման անտիրա որ գանք այս կորձ ընդհացը ի վերջո այսպես ասած ի կտարաց։ Բոլորըդ անշուշտ էսելեք իմ է գിവրա մինյուտ որը ես հրափարակել էի այդ նյութը ոսում է գտնալուսում է ոսում է մի շատ կարևոր հարցի մասին բայց նախքան գալը այս հարցին ես կուզեմ ձեր ուշադրությանը համձնել ահազանգ մեր ազգի համար որը հնչում է իսկապես արդնության ահազանգ է եւ այդ ահազանգով է ես հույս ունեմ որ մեր ժողովուրդը voting կգանկնի համիչապես այս բանը իմանալով շապատորա 113-ին փետրվարի տիարնթարաճին նախատո, նախատոնակյորը որը մնա ը մոսկվայի հաբատցիալնից 70 ազգին նվիրյալ մարդկանցից որոշեցին գնալ պայզարանակերպցություն եկեղեցի եւ այնտեղ իրականացնել ստորագրահավաքի գործընթաց գերիների վերադարձի համար այսինքն այսպես փոքրիկ նախաձեռնություն որը շատ մեծ հայնասիրություն է պահանջում եւ ը ոչ թե պետք է ողջունելի լինեն, դա պետք է ամենքեր ամ ոչ հրախուսվեն միայն այլ օրժանդակվեր։ Պետք է գրկաբաց ընդունեն այս մարդիկ։ Եվ այս խամբակը, որ գնում է, նրանք գնում են եզրասի մոտ, այդ բուրժոյի մոտ, այդ սատանայի գեղաբոր սատանայի, հա, Գարեգին B։ Սրփապիղծ սուրբօք դեմ հայրյոք ամենայն հայոց տականկի հարազատ եղբոր մոտ այդ միասերրական այլասերած սոդոմական մեղքերով տարապող մանկապիճ այս տականկի մոտ են գնում եւ ասում են որ սրբազան իրեն սրբազանով են դիմում այսպես սուրբ գործ ենք ձեռնարկել կը խնդրենք որ դուք էլ մեզ հետ միասին այսպես ասած հայտարարեք ժողովրդին որ մասնակցեն այս ტორიագրահավաքին Եվ այստեղից ուշադիր Եզրաս լրփազանը իսկ ավելի ճիշտ բուրջոն այդ পোরնիկը վռնդում է այս մարդկանց եկեղեցու տարածքից արքելելով եւ խապանելով այդ տորագրահաբակ քանի որ իր պահանջը ի՞նչն է որ փող վճարեն դրա համար ինքը պետք է ունենա դրանից շախ օգուտ պետք է ունենա որ նոր ինքը, այսպես ասած, կորվի եւ մի բան ձեռնարկի։ Ուրեմն, ես այսօր պիտի ասեմ հետեւյալը։ Նախ այս մարտիկովք էլ որ ասեցի՝ քույր հավատացիալներ կան, որոնք հաճախում են, բայց աراكերպություն եկեցի, ես տեսնում եք, չեմ ասում սուր պայծակ, պայծարակերպություն, որտեփ սրբություն չկա այնտեղ։ Այս սադանայտունն են հաճախում։ Որեմն նրանք ոչ մենակ ույր են եւ մոլորյալ։ Այն նրանք օժան դակում են, նրանք փաստորեն հանցագից են, են դառնում այս ազգադավի կազմանարար գործընթացներին, որը նա իրականացնում է այնտեղ։ Մենք հիշենք, ձեզ հետ այսօր կթարմացնեմ ձերի շօվությունը։ 18-ին Գառնան, երբոր Թավշիա հեղափոխություն Հայաստանում տեղի ունեցավ եւ այդ օրերին Երիտասարդությունը մեր հայ, Մոսկվայի մեջ հայրենասերները մտածեցին եկիղեսու տարածկում այդ իրենց ակցիաներով սատար կանգնեն Նիկոլ Փաշինյանի եւ հայ ժողովրդի այդ հեղափոխական ցոցին։ Եզրասը ոչ մենակ արքիլեց, ոստիկանություն օմոն կանչեց, ձերբակալել տուեց, այսինքն հանձնեց։ Ոստիկանի ձեռքը հանձնեց հայ երիտասարդին։ Ե հայր ետասարդին ասելով ինքա արթյունն եմ հայն բազմաթիվ տղաներին եւ աղջիկներին որոնց ձերփակալեցին գործարկեցին եւ այլն եւ այլն Ջեգասպանության հիշատակին նախապանեց միտինգը Այսինքն ինքը եկեղեցին այս սատանային տունը իրականում ուրեմն ինքի համար է նախատեսել այնտեղ միայն միջոցառումները պետք է լինեն, որով փող են բերում։ Այսինքն Եզրասը Բուրջոն պիտի հարստանա։ Եզրասը Բուրջոն պիտի իր գրպանները դոլարներով, ευրոներով եւ եվ երկար ռուբլիներով լցնի։ Որպիսի ուղարկի ծարուցի բաժինը իր ծրփապիղս։ Սուրփոկու դեմ հայ հայո, ամենայն հայոց տականք։ Գարեգին Բեն Պորնիկին Եվ այսպես ասած իր շամ բաժիններ պահի իր ալյա սերությունների իր ցողուշվայտ կյանքի համար մոսկվայում ֆանտում եմ տարածեք սպրեգ շեր արեք սրանք թշնամիներ են մեր ազգի ես զեզի ցույց են տնում իրլի ժողովուրդ մոսկվայի հայություն ռուսաստանի հայություն ես ամոթանք եմ տալիս բոլոր համայնքապետերին ամոթանք եմ տալիս ամոթանք եմ տալիս մեր ժողովրդի այն մարդ կանց գիտակ ֆինանս ունեցող կապեր ունեցող որ դրան պարում են եզրասի դուդու գիտակ դու դուք ծարում եք ազգադավ սադանա սոդոմական մեղկերով տարապող սոդոմիտ հա մարդու որին հին ժամանակներում քար կոչ պիտի առնեն քարերով պիտի սատկացնեն ես ես չեմ ասում գնացեք եւ չեմ առաջարկում քարերով սատկացնել Ես զրասին, որ դրան է արժանի։ Դրան է արժանի։ Ես ամենամեծ քարը քիպիչը ես իր գլխին կկոտրեի։ Ես Ձեզ առաջարկում եմ թամենը այդ ռոնիկին այնտեղից վտարել՝ ի գեղեցուց։ Են՝ ի զորույ է ժողովուրդը դա կազմակերպելու։ Ի զորո է ժողովուրդը իրականություն դարձնելու, եթե այդ փաստը ներկայացնելու իրը, եթե որ այդ ղարեկին Պեին, որ այդ իր գրցեր եղբայրը Մոսկվայում այդ խայտարակ Вишвацка, անելիք ցունի։ Անելիք ցունինա։ Խնդրում եմ տարածեք, սփրեք եւ շերարեք այս ուղիղ յետերը, թե քե բազմահազար մարտիկ մեզ տեսնա։ Սա ցինելի ժողովուրդ, վերջն է։ Ինչպես որ ասում է, ժողովուրդը սա վերջն է։ Ինչ եք գել ուզում, ինչ եք դեր սпасում դուք, ու ում եք սпасում եւ ինչ եք դուք ցանկանում էլ տեսնալ։ Ինչը չեք տեսել ձեր կյանքում։ Մենք ինչ որ չենք տեսել

Ձեր վրեժը կլուծեք Գարեգին։ Բայց, այսինքն ես կոճ եմ անում։ Զանգվածային անկախություններին չմիացնում, կոճ եմ անում։ Այո։ Այդ անկախությունները իրեն կանվանեն կվորակավորեն, իսկ մեզ կհամար դա կլինի ժողովրդական դապ։ Մեզ համար դա կլինի այն երաշխիքը, որ մեր ազգի ապագան չի խորտակվի, որ մեր գերիները կվերադառնան իրենց հայրենի տներ, ովքեր որ, որ ողջ են որ մարմինները կվերադառնան կհանձնվեն մայր հողին ուրեմն սա մեծ սենսացիա որ ձեզ փոխանցեցի արտունը մարտել է ես որքի՞ դու գիտեք որ սա է ակաթակ չէ սա նույնիսկ գեշ անեկդոտ չէ սա դառը փաստ է իրականություն է որտեղի ունեցել եւ ամսու 14-ին լսեք շարունակությունը Այդ խմբակը նույն հաջողությամբ գնացել է հայ կաթոլիկների մոտ, կաթոլիկական եկեղեցին, որտեղ դեռ աբարտված չայդ։ Իրանք վերցրել են հող, կառուցում են հայերը առանձին մոսկվայի մեջ կաթոլիկ, հայ կաթոլիկ եկեղեցին, բայց առայժմ ինչպես որ առաջներում, երբ որ Եզրաս այնտեղ եկա, իրենիցը սկսվեց այս շարժումը կաթոլիկական, որտեղ այնտեղ հայ կաթոլիկներ չեն։ Այդտեղ ein մարտիկին որ զզվեցին Եզրասից եւ Կազմեցին այդ կորիզը հավատացյալներես նրանք դարձան հայ կաթոլիկների այսինքն կնքված են առաքելական եկեղեցուն բայց կաթոլիկ եկեղեցում են իրենց